Բարև ձեզ, հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցի հյուրը դեմոկրատիան այսօր հասարակական կազմակերպության հիմնադիր Գյուլնարա Շահինյանը եւ մեր զրույցի թեման է խաղաղության ուրակարգ իրական թե կեղծ։ Տիկին Շահինյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Բազմաթիվ ծրագրեր են իրականացվել տարածաշրջանային երկրներում, մասնավորապես Հայաստանում, Ադրբեջանում ուղված խաղաղամակեցությանը, սակայն այդ ծրագրերը ինչպես տեսանք եւ ինչպես տեսնում ենք այսօր, ըստ էության չեն աշխատում։ Հայաստանն այսօր էլ էքզիստենցիալ վտանգի առաջ է կանգնած։ Ձեր կարծիքով ո՞ն է պատճառը, որ այդ ծրագրերը, բազմաթիվ ծրագրերը կան, գրված են թղթի վրա, կոնֆերանսներ եւ այլն, բայց կյանքում այդպես էլ իրականություն չեն դառնում։ Շնորհակալություն հրավերի համար, շատ կարևոր թեմա է։ Բայց երբ որ մենք խոսում ենք մեր տարածաշրջանի մասին, մենք պետք է նայենք բոլոր ռեալիաները, որ աշխարհում տեղի ունենում։ Նախ Հայաստանը, եթե մենք վերցնենք Հայաստանը, ինձ թվում է այդ պատերազմը սկսվել է անկախությունից հետո եւ մինչեւ հիմա չի վերջացել։ Պատերազմը դեռ գնում է։ Դա չի նշանակում, որ խաղաղության պայմանագիրը 94-ին մենք ստորագրեցինք եւ հրադադարի պայմանագիրը, բայց դա պատերազմը վերջացավ, ոչ։ Մենք պետք է սկսենք աշխատել այդ հրադադարի պայմանագրից հետո, որպեսզի ուժեղացնենք մեխանիզմները երկրում հակապատերազմական։ Ուժեղացնենք ինստիտուտները, դեմոկրատիկ ինստիտուտները, ուժեղացնենք բանակը, ուժեղացնենք այն բոլոր համակարգիչները, որը պետք է հակահարված տային պատերազմին։ Բայց մենք ոչ մի բան չարեցինք։ Մենք սկսել ենք շատ հետաքրքիր, մենք յուրահատուկ երկիր ենք, առաջինը յուրահատուկ իր ուրեմն աշխարհագրական տեղով, որովհետև մենք միակ երկիրն ենք, որը գտնվում է հիմնականում ավտորիտար ռեժիմների մեջ եւ հանդգնել է սկզբից էլ անկախության ժամանակ խոսի դեմոկրատիայի մասին, ժողովրդավարության մասին եւ 18-ին էլ հանդգնեցինք խոսել։ Դա իրոք հանդգնում է, որովհետև այդ շրջապատի մեջ բոլոր ավտորիտար ռեժիմների մեջ խոսել նրա մասին, որ մենք ուզում ենք օրենքի գերակայությունը եւ ուզում ենք մարդու իրավունքների պաշտպանությունը, դա շատ մեծ քայլ է, շատ կարեւոր քայլ է, շատ կարեւոր քայլ է, որտեղ մենք ստացանք իրոք աջակցությունը ամբողջ աշխարհի։ Նաեւ պետք է խոսենք նրա մասին, որ մենք արեցինք դա այն ժամանակ, երբ որ բոլորը խոսում էին ամբողջ աշխարհում, որ դեմոկրատիկ քայլերի անկում է լինում, դեմոկրատիայի անկում ալինում, մարդու իրավունքների անկում ալինում, ու մեկ էլ տեսեք Հայաստանը, որը գտնվում է այդպիսի մի շրջապատում, ես հա ուզում եմ շեշտեմ, որ հա միակ Վրաստանն է, որը կարող, որը դեմոկրատիա է կառուցում այս մեր շրջապատի մեջ, մեկ էլ հանդգնում է այդ քայլի համար։ Տիկին Շահինյան, տեսեք, ժողովրդավարական ճանապարհ բռնած Հայաստանի վրա հարձակվում է ավտորիտար Ադրբեջանը, ինչպես դուք էլ նկատեցիք, եւ աշխարհի կողմից որևէ արձագանք կարծես թե չի լինում։ Այսինքն պատրիազմը սկսվում է, տարածքներ են գրավում, այսքան զոհեր եւ ոչինչ։ Գիտեք, բանը նրանում է, որ երբ ես ասեցի 94-ին զինադադարի պայմանագիրը ստորագրեց, մենք պետք է մեծ աշխատանք տանենք աշխարհում, ասելով ինչի է եղել պատերազմը, ո՞նց է եղել պատերազմը, ինչ պրոցեսներ է տեղի ունենում։ Օրինակ մենք Արցախում անընդհատ արցախցի ժողովուրդը նեղանում է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի ճանաչում իրենց։ Քանի գիրք է պատրաստել ՅՈՒՆԵՍԿՕ Արցախի կառավարությունը կամ մենք բոլորս, տալով ՅՈՒՆԵՍԿՕ-ին կամ աշխարհում տարածելով, որ մենք ունենք այդպիսի հուշարձաններ այնտեղ, որոնք պաշտպանության կարիք ունեն։ Մենք խոսել ենք դրա մասին։ Մենք 20 տարի հանգիստ նստել ենք։ Մենք չենք դիվանագիտական աշխատանք չենք կատարել տարբեր մակարդակների վրա։ Նույնիսկ հասարակական սեկտորը ավելի սահմանափակ է եղել իր ֆունկցիաներով այդ ժամանակ։ Իրոք ես հասկանում եմ, որ բոլորս դժվարություններ ենք անցել հասարակական սեկտորում։ Նույնիսկ մեր կազմակերպությունը, որը կոչվում է ժողովրդավարություն այսօր, մենք փորձում ենք իրոք ոնց որ ասեմ, ընդհատակյա գնալ ժամանակա ժամանակ, որովհետև մենք կարևորում ենք մեր աշխատանքը, ավելի շուտ երկարատևություն աշխատանքի, որպեսի չկտրվի աշխատանքը քաղաքական իրավիճակի պատճառով։ Բայց նորից ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչ ունենալով մենք շատ քիչ ենք արել, որպեսի աշխարհը մեզ ճանաչի, որպեսի մենք մեզ դնենք քարտեզի վրա։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում նկատել եք մեջբերեմ, միջազգային կազմակերպությունները, դեսպանատները, որոնք գտնվում էին Ադրբեջանում, չէին զեկուցում իրենց երկրներին, որ ավտորիտարիզմի կոնսոլիդացիա է լինում Ադրբեջանում, որ երկիրն ավելի միլիտարիզացված է դառնում, որ ճշնամտությունը դառնում է քաղաքական ծրագիր։ Դրա մասին չէր նշվում քննարկումներում զեկույցները, որոնք Ադրբեջանի մասին ներկայացվում էին լեղոզված էին մեջբերման ավարտ։ Իրոք կարծում եք, որ թերի տեղեկատվությունն է Ադրբեջանի միլիտարիստական
ցեղասպան գործունեությունը չնկատելու պատճառը։ Գիտեք, միջազգային համակարգ կամ շարք բաներ։ Նախ առաջինը, եթե մենք վերցնենք շատ պարզ քայլերի մասին, երբ որ գալիս է դեսպանատան աշխատողը կամ միջազգային կազմակերպության աշխատողը, նա չի շատ, չի ասի բոլորը, բայց մարդիկ կան, որ չեն էլ մտածում, որ ինչ կլինի այս երկրում, մտածում են այս երկու տարին մի կերպ ապրենք, որպեսզի մենք պետք է ապագայում կարիերա անենք։ Ոչ մեկի պետք չի գնալ հակա այն համակարգի, որը կա իրենց երկրում, որովհետև իրենք շատ լավ գիտեին, որ կարող են այդ երկրից հանվել։ Ոչ մեկը չէր խոսում դրա մասին։ Կան կազմակերպություններ, նաև ևս շատ մեծ միջազգային կազմակերպություններ, որոնք վախենում են, որ եթե իրենք հակա գնան այս կամ այն երկրին, իրենք կարող են գումարներ չստանալ, իրենք շատ կախված են այդ գումարներից։ Հասկանում եք, շատ ֆակտորներ կա այդտեղ, բայց շատ ցավալի է, որ միշտ Ադրբեջանի մասին, կատարվելով Ադրբեջանում այդպիսի սարսափելի վիճակ մարդու իրավունքների հետ կապված, միջազգային հաստատությունները շատ լուր էին, տեսնելով ինչքան ուժեղ միլիտարիզացիա է գնում, ինչքան զենք է առնում Ադրբեջանը, հիմա այդ շատ լավ երևում է։ Կա ռիպորտներ Սիպրի ինստիտուտի աչոտ բաներ զեկույցները, որտեղ գրվում է, որ երկիրը ինչքան զենք է առնում, ինչ տիպի զենք է առնում։ Այդ ամեն ինչը տեսնելով միջազգային հանրությունը լուր էր։ Լուր էր, թե զբաղված էր իր խնդիրներով, լուր էր, թե ինքը հետաքրքրություններ ուներ իր Ադրբեջանի նավթի ու գազի, կան շատ հարցեր։ Լուր էր, թե Ադրբեջանը շատ լավ գտավ ժամանակ, որ այս պատերազմը սկսի, երբ որ բոլորը զբաղված են կովիդով, բոլորը զբաղված են Սիրիայի խնդիրներով, բոլորը յակում չկար ղեկավարություն այդ ժամանակ։ Այդ բոլոր գործոնները աշխատեց մեր դեմ այդ պահին։ Դա շատ շատ իրոք կարևոր գործոններ էր, որը մենք պետք է անպայման հաշվի առնենք։ Այս քրիտիկական իրավիճակը այս 20 տարվա ընթացքում ցավալի է, բայց այդ բոլորը պետք է հաշվի առնվեր։ Մեր դեսպանատունները ունենք աշխարհի բոլոր տեղերում դեսպանատներ, ունենք աշխարհի բոլոր կետերում համայնքներ, մենք պետք է այդ աշխատանքը տանենք։ Ամեն դեպքում կարևոր է այն միջավայրը, որում խոսվում է խաղաղության մասին։ Այսօր ինչպես է գնահատում այդ միջավայրը Հայաստանում, Ադրբեջանում, տարածաշրջանում առհասարակ, որքանով է նպաստավոր խաղաղության փիլիսոփայության զարգացման համար, այդպես ասենք։ Գիտեք, առաջինը մենք մեզ համար պետք է հասկանանք, ինչ բան է մեզ համար խաղաղությունը, ինչ է տալու մեզ խաղաղությունը Հայաստանում։ Ցավոք սրտի, այն պայմանագիրը, զինադադարի պայմանագիրը, որը կար, նա շատ չի նման ռեալ իրավաբանական պայմանագրին, նոյեմբերի 8-ի պայմանագրին։ Նա շատ բացեր ունի, ու գուցե մենք պետք է նայենք դրան որպես շանս, համախմբվելով առաջարկել մի ծրագիր բանակցողներին։ Շատ լավ շանս էր մեզ համար, այդ բացերը գուցե մենք կարող ենք շատ լավ օգտագործել մեզ համար, բայց դրա տեղը մենք սկսեցինք ամեն մեկս բսկտվել և քննարկել անիմաստ հարցեր։ Երբ որ դու նայում ես պարլամենտի նիստերը, բավականին ցավալի է այդ ամեն ինչը լսել։ Երբ որ մենք կանգնած ենք հիմա շատ մեծ խնդիրները լուծելու առաջ, մենք ամեն օր քննարկում ենք սա ինչ արեց կամ նա ինչ արեց։ Ես չեմ տեսել, չեմ ուզում մեղադրել ոպոզիցիային, բայց չեմ տեսել ոչ մի կոնստրուկտիվ առաջարկություն, չեմ տեսել մտահոգություն այն իրավիճակի մասին, որը հիմա տիրում է Հայաստանում։ Ես կարծում եմ, մենք բոլորս պետք է մեր անձնական խնդիրները թողնենք մի կողմի վրա և տեսնենք, ինչ կարող ենք անել, որպեսզի այս իրավիճակից դուրս գալ, որպեսզի խաղաղություն հաստատել։ Մենք այն երկիրն ենք, որը բավականին շատ մարդիկ ունի միջազգային հաստատություններում, մենք այն երկիրն ենք, որը ունի բավականին մեծ պոտենցիալ, բայց այդ պոտենցիալը երբեք չի օգտագործվում։ Ես միշտ ասել եմ նրա մասին, որ մեզ միշտ տվում է հնարավորություն, բայց մենք այն երկիրն ենք, որը միշտ շատ հանգիստ կորցնում ենք այն հնարավորությունները, որպեսզի խաղաղություն հաստատենք։ Շատ դժվար է հիմա Հայաստանում խոսել իրոք այս միջավայրում, որը կա, խաղաղության մասին, որովհետև եթե զինադադարի պայմանագիրը 94-ին հնարավոր էր ստորագրել, և այն ժամանակ կային ղեկավարներ, որոնց հետ դեռ հնարավոր էր բանակցել, նույն Դեմիրելը, նույն Պուտինը չկար, նույն Ալիևը հայրը, ավելի մեղմ հնարավորություններ կար, նույն Ռուսաստանում Ելցինը ավելի հնարավոր էր լուծել այդ խնդիրները, հիմա Պուտինի ու մյուսների հետ շատ դժվար է գտնել ինչ-որ ծայրեր, եզրեր, որ խոսել, որ խաղաղությունը ոչ թե միայն օգտակար է Հայաստանի համար, խաղաղությունը օգտակար է շրջանի համար։
շատ դժվար է ամեն մեկը այստեղ տեսնում է իր քաղաքական խաղակարտը, իր շահույթը։ Խաղաղության օրակարգը այսօր հիմնական թեմաներից է տարածաշրջանային բոլոր երկրների օրակարգում, սակայն յուրաքանչյուրն ունի խաղաղության մասին իր պատկերացումը ու վճարվելի գինը։ Ինչ խաղաղություն է ակնկալում Հայաստանը ու ինչ գին է պատրաստ վճարել այդ խաղաղության համար։ Կարծում եմ, որ Հայաստանը պետք է գինը պետք է լինի ավելի շուտ ստաբիլությունը ժողովրդի, պաշտպանությունը, Արցախի անկախությունը առաջինը եւ Հայաստանի ամբողջականությունը, այն ինչպես Հայաստանը եղել է։ Մեզ համար ամենակարևորը Արցախի անկախությունն է, ճանաչել Արցախի անկախությունը, ժողովրդի, Արցախի ժողովրդի պաշտպանությունը եւ Հայաստանի սահմաններում հիմա հաստատել այնպիսի մի իրավիճակ, որ ժողովուրդը ամեն օր չապրի այն բանի մեջ, որ այսօր կարող է նորից գրակոց լինի, այսօր նորից վտանգներ կլինի։ Դրա համար շատ-շատ տարբեր գործոններ կա, որի վրա մենք պետք է աշխատենք։ Նայեք, շատ հետաքրքիր փոքր մի բան, 20 տարի Արցախը չճանաչված է եղել։ Ոչ մի քայլ չի արվել, որպեսզի այդ մարդկանց իրավունքները ճանաչել 20 տարվա մեջ։ Մինսկի խումբը այդպիսի վիճակի մեջ չի եղել, հնարավոր է եղել ինչ որ գտնել եզրեր, որ այդ մարդկանց տալ ոչ թե կվազի իրավունքներ, ոնց որ իրանք հիմա կվազի պետություն են, այլ տալ լիարժեք իրավունքներ։ Այո, բոլորս գիտենք, որ իրենք կարողանում էին երկրից դուրս գալ, բայց դա իրավական Միխայլ Հայաստանն էր տալի փաստաթղթեր, բայց ես արկա եմ եղել այն մի իրավիճակների հետ, ականատես եմ եղել, երբ որ մարդիկ չեն կարողացել գնալ երիտասարդները կրթության, որովհետև Արցախը չճանաչված երկիր է, որ չեն կարողացել գնալ միջազգային կոնֆերանսի, որովհետև իրենց փաստաթուղթը իրենց չի տալի այդ հնարավորությունը, եւ հետո երբ որ պատերազմ եղավ, այդ մարդկանց խոցելիությունը ավելի ուժեղացավ, որովհետև հիմա մենք չունենք ոչ մի ձևակերպում, հա, որ այդ մարդկանց պաշտպանենք։ Մենք ունենք քաղաքացիներ հանձնագրում Շուշի, բայց ինչ բան է տեղահանված։ Նա ոչ փախստական է, հա, ոչ ներքին տեղահանված է։ Ինչ բան է տեղահանված։ Դա շատ վտանգավոր է, երբ որ մենք ունենք միստվար քաղաքացիներ, որոնք ունեն չունեն իրավունքներ, չունեն պաշտպանություն։ Եկեք ընդունենք մի գուցե հիպոթետիկ մի բան, մենք ունենք ռուսական զորքերը սահմանի վրա դրված, խաղապահները, խաղապահ զորքերը շատ լավ է, խաղապահ զորքեր են, բայց մենք չգիտենք իրենց մանդատի մասին, մենք չգիտենք իրանք մեզ պաշտպանելու են, ասվում է, բայց մենք տեսել ենք փաստաթուղթ, բոլոր խաղապահ զորքերը աշխարհում գալիս են ինչ որ մի կազմակերպության սանկցիայի տակ, դա լինի ԵԱԿ-ը, դա լինի գուցե ՆԱՏՕ-ն, դա լինի ՄԱԿ-ը, այստեղ Ռուսաստանի զորքերն են, մի երկրի զորքեր են։ Եթե մեզ մոտ խախտում լինի ինչ որ խաղարար զորքերի կողմից, մենք ում ենք բողոքելու։ Ռուսաստանին։ Շատ դժվար է նույնիսկ, երբ որ միջազգային զորքեր են կանգնած, բողոք ներկայացնել։ Շատ դժվար է։ Ես փորձել եմ Հայտիում այդ գործը տանել, երբ որ կանգնած են միջազգային զորքերը, իրենք փակված են դիվանագիտական, ուրեմն կոնվենցիայով, Վիենայի կոնվենցիայով, դու չես կարող դիմում գրես իրենց եւ միանգամից պատժամիջոց կիրառել, այնտեղ ոչ միայն կոնվենցիան է, նաեւ դիվանագիտական հարաբերությունները պետությունների մեջ, ոչ մեկը չի ուզենա, որ իր զորքի մեջ այդպիսի բան լինի։ Իստեղ մենք ունենք իրավիճակ, որ մենք չգիտենք այդ զորքերի մանդատը, իրանք խաղապահ են, իրանք պաշտպանում են ժողովրդին թե չէ, իրանք շինարական զորքեր են, իրանք ինչ են եկի ռուսերեն դասեր տալ, ինչն է իրենց նպատակը այստեղ պաշտպանելու են, մեզ պետք է մենք իմանանք գրավոր ով են իրենք։ Երկրորդը, ժողովուրդը պետք է հասանելիություն ունենա, ժողովուրդը պետք է հասկանա, որ այս պահին երբ որ վտանգ է, հեռախոս կա թեժգից, ինքը զանգահարում է եւ ինքը այդ պաշտպանությունը ստանում է, մենք այդ չունենք։ Մեզ համար շատ կարևոր է այդ բոլոր հարցերը, որտեղ մենք ունենք հարց, մենք բոլոր պատերազմական իրավիճակում բոլորը մեզ համար ճշտենք։ Պատկերացրեք, վաղը մեզ օրը մի բան պատահում է զոհին, բանի տեղահանված կնոջը, մի բան պատահում է զորքերի կողմից, նա դիմում է միջազգային դատարան, որպես ով է նա դիմում, նա չունի իր կարգավիճակը, հասկանում եք, դա շատ վտանգավոր իրավիճակը, որի մասին մենք պետք է անպայման խոսենք։ Ամեն դեպքում խաղապահները այստեղ են, քանի որ կա երկու երկրների միջև ակնհայտ ճշնամություն,
Եվ փորձ է արվում խաղաղության օրակարգ իջեցնել, ամեն դեպքում երկրի վարչապետը խաղաղության դարաշրջանի ակնկալիքով է իր ելույթները կազմում, իր ծրագրերը, ինչ է կարծում, երկխոսության եզրեր հնարավոր է գտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև, Թուրքիայի հետ կարծես թե ինչ որ արդեն հատուկ բանագնացում և այլն երկխոսություն կա, բայց ոչ Ադրբեջանի հետ։ Գիտեք, շատ դժվար հարց է, շատ դժվար հարց է, որովհետև այն անպատժելիությունը, որը եղել է, դուք շատ լավ սկսեցիք հարցը, այսքան երկար տարիներին բերել է այն իրավիճակին, որ Ադրբեջանի ղեկավարը իրեն զգում է բացարձակ անպատժելի, թակավոր, ինքը ամեն ինչ կարող անի, շրջանցի միջազգային օրենսդրությունը, շրջանցի բոլոր այն օրենքները, որոնք կան հումանիտար օրենսդրությունը, որը ստեղծվել է, որը մեր արժեքների համակարգն է, աշխարհի շրջանցին, որը պատերազմից հետո նախ մեր կազմակերպությունը շատ ակտիվ աշխատում էր պատերազմի ժամանակ։ Մենք ունենք մեծ ցանց, ուրեմն կազմակերպությունների, կանանց կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների, որտեղ շաբաթը մենք ուղարկում ենք այն ինֆորմացիան, որը տպվել է այն ամսագրերում, որոնք ունեն, ոնց որ ասեմ, հարգված ամսագրերը, որոնք ունեն ճշմարտության ցենս, և այդ ամբողջ ինֆորմացիան մենք շաբաթը մենք ուղարկում էինք, որ իրենք իմանան ինչ է կատարվում, բայց մենք հասկացանք, որ պատժելիություն չկա, բերում են իրենք այստեղ ուրեմն օտար երկրա վարձկաններ, և ոչ միայն բերում են իրանք այստեղ, խախտելով վարձկանների մասին կոնվենցիան, իրանք ոչ միայն բերում են այստեղ, նաև ենթարկում են մարդկանց վաճարքի։ Մենք դրա մասին էլ գրեցինք, իրենք օգտագործում են զենքեր, որոնք պատժված են միջազգային կոնվենցիաներով, դրա մասին չի խոսվում, իրենք օգտագործում են քիմիական զենքեր, դրա մասին չի խոսվում, պատժելիություն չկա, աշխարհը չի արձագանքում այդ ամեն ինչին, և դա ինձ թվում է մեր դերն է, որպեսզի մենք այդ խնդիրները բարձրացնենք, որ այդ ամեն ինչ է եղել է։ Բոլոր ինստիտուտներին մենք պետք է դիմենք, մեր կառավարությունը պետք է անպայման այդ անընդհատ ձայնը կառավարության բարձրացնի, որ այս ամեն ինչ է եղել մեզ մոտ, բայց ես մի ուրիշ բան ասեմ ձեզ, այս ամեն ինչը ինչ-որ բաները գուցե ոչ բոլոր կատարվել է ուրիշ պատերազմներում, և երբեք արձագանք միջազգային օրենսդրությունից չի եղել, և դա ոնց որ թե այդ խախտումները դա սարքել է ինչ-որ մի նորմա, օրինաչափ, որտեղ ոչինչ, Սիրիայի ժողովուրդը ոչինչ, քրդերը ոչինչ, քրդերի նկատմամբ գինացիդ կատարեցին ոչինչ, չնայած այս վերջերը շատ հետաքրքիր մի երևույթ տեղի ունեցավ, երևի լսել եք, որ Գերմանիայում դատվեցին քրդական գինացիդի համար, դատ անցավ, և քրդական գինացիդի համար մարդիկ դատվեցին գինացիդը կատարելու, դա շատ կարևոր սիգնալ էր, շատ կարևոր, գուցե մի երկրում, ոչ թե միջազգային հաստատություն, բայց դա կարող է դառնալ դոմինո էֆեկտ ունենալ, որ մյուս երկրները իրենց ձայները բարձրացնեն, դա տեղի է ունենում արդեն, կամաց մարդիկ ոնց որ թե արտանում են ու սկսում են հասկանալ, որ այսպես էլ անհնար է։ Ես շատ ուրախ եմ, երբ որ մենք ձայնը բարձրացրեցինք Հագայի դատարանում, պարզավոր մենք պետք է այլ տեղեր էլ շատ աշխատանք կատարենք, ասենք այդ ամեն ինչի մասին։ Ես խոսում եմ շատ մարդկանց հետ դրսում, և մեր կազմակերպությունը աշխատում է, շատ քիչ մարդ գիտի այն ինչ որ կատարվել է Հայաստանում, հասկանում եք, շատ քիչ մարդ գիտի։ Դա էլի մեղավորությունն է, նորից ասեմ, մեր մակում աշխատողների, մեր մակում դեսպանատների մեղավորությունն է, որ մենք ակտիվ չենք բոլոր մեխանիզմների հետ մակի չենք աշխատում, կան շատ մեխանիզմներ, որտեղ մենք պետք է դուրները ծեցեինք ու ասեինք մեզ մոտ էս կատարվում է։ Գուցե անվստահություն է, որ միևնույն է, ինչքան էլ դուրը ծեցես, ինչքան էլ անես պետք է աշխատես, ինչ էլ ուզում ես անես պետք է աշխատես։ Ես չեմ ուզում բերեմ օրինակ իմ անձի վրա, բայց ես եղել եմ մի երկրում, որտեղ ինձ ասեցին, որ նույնիսկ երբ որ գնացել եմ, մինչև գնալս, երբ որ ես իմ կոլեգաներից նկարներ ասեցի, ինչ տիպի երկիր է, ինձ մի քիչ ավելի շատ պատմեք, իրենք ուղարկեցին ամբողջ կառավարության կազմը զինվորական ֆորմաներով, ինձ համար այդ սիգնալը ես ուրեմն գնում, բայց ես գնացի այդ երկիր, և նույնիսկ ասեցին, երբ որ դու ստրկության մասին խոսես, քեզ կարող են նստացնել։ Չորս օր աշխատելուց հետո ինձ կանչեց նախագահ երկրի, հրավիրեց իր մոտ, բոլորը նստած խոսում էին, ասում են վերջ, այսօր դու էլ տուն չես գնա, դու մտածի, որ այսօր քո վերջի օրն է, քեզ կան բանտարկելու, եմ կան տուն են տանելու, մենք ունեցանք շատ լավ խոսակցություն։
Շատ լավ խոսակցություն։ Դրանից հետո ես 3 անգամ նորից գնացել եմ այդ երկիր եւ այդ երկրի հետ աշխատել եմ եւ ինձ հաջողվել է այդ երկրում այդ մանի մասին, որը իրենք ասում են, որ ինձ կնստացնեն բանդ, դրա մասին օրենք մշակել, դրա մասին ծրագիր ունենալ եւ հաղթարել այդ բոլոր process-ները։ Տիկին Շահյանին ինչ է կարծում, որն է այն ընդհանուր կետը, որտեղ կարող է հանգել խաղաղության խոսակցությունը, այսինքն որ դեպքում արդյունավետ կարող է լինել այդ զրույցը եւ աշխատող։ Նախ առաջինը մարդիկ պետք է պատասխանություն տան իրանց, ուրեմն հարց տան իրենց։ Մենք հասել ենք այն կետին, որտեղ աշխարհի տարբեր կետերում մենք ունենք պատերազմներ։ Չկա կետ, մենք հիմա կանգնած ենք էլի նորից նույն նոր պատերազմի առաջ, որտեղ մարդկանց հետաքրքրությունները ոչ թե պետք է բախվեն, այլ մենք պետք է մտածենք բոլորս համագործակցության մասին, մարդու մասին։ Մենք պետք է կենտրոնում դնենք մարդուն ու իրա։ Մենք հիմա շատ քրիտիկական վիճակի մեջ ենք։ Տեսեք Ուկրաինայի հետ ինչ է կատարվում։ Հակադրումը շատ սուր է։ Շատ վտանգավոր հակադրում է։ Եվ ոնց որ թե աշխարհը էլի հանգիստ նայումա, հա սանկցիաները կիրառելու են, էս են կիրառելու։ Շատ լավա, որ արդեն փոխեցին սանկցիաների ձևը, ոչ թե երկրի նկատմամբ սանկցիա, այլ անհատների, այդ շատ կարևոր է, բայց իրանք կիրառելու են թե ոչ, դա էլ հարց է։ Դա դիվանագիտական գործիք է, թե դա ռեալ գործիք է։ Հասկանում եք, շատ դժվար է հիմիկվա աշխարհում կեղծ ինֆորմացիա տարածելում, ամեն մեկի հետաքրքրությունը, որտեղ երկար տարիներ ՄԱԿ-ի ստեղծվելուց հետո մենք բոլորը սկսել ենք մտածել նրա մասին, որ իմ երկրի հետաքրքրությունները ավելի կարևոր են, անհատական կազմակերպության հետաքրքիրը։ Մենք դրել ենք մեջտեղում մարդու իրավունքները, բայց պաշտպանել ենք այդ մարդու իրավունքները թե ոչ։ Տեսեք ինչ է կատարում Ռուանդայում, տեսեք ինչ է կատարում մի շարք երկրներում, երեխաները Եմենում, ով արձագանքեց Եմենի վրա։ Եմենում այդքան մարդ էր սովից մահանում, պատերազմից մահանում, ով արձագանքեց։ Կար արձագանք, չկար։ Մենք ունենք մի աղջիկ մեր այդ ցանցի մեջ, որը ստացել է մեր մրցանակը։ Ինքը ամեն օր մեզ գրում էր այն սարսափելի իրավիճակի մասին, որը տերում է Եմենում, որ չկա գումար, մարդիկ սովից մահանում են։ Բայց ով էր արձագանքում Եմենի վրա։ Ոչ մեկը, որտեղ ավելի բարձր հետաքրքրություններ կա։ Ո՞նք են այդ հետաքրքրությունները։ Հետաքրքրությունները շահնա գլոբալ տիրումն է, բայց դրանք շատ վտանգավոր են, դու չես կարող այդ շահը ինչ է տալու։ Այդ շահը ինչ է տալու։ Սակայն պատմության ողջ ընթացքում տեսնում ենք, որ որքան էլ այսպես հումանիստների, գրողների եւ այլնի կողմից բարձրացվում մարդը որպես բարձրագույն արժեք եւ այլն, ամեն դեպքում պետությունների փոխ համագործակցության հիմքում շահն է, բացառապես շահը, նավթ, գազ, հիմա նաեւ էներգակիրները, այսինքն այս դեպքում արդյոք նաև չէ խաղաղության, այսպես կոչեր անելը եւ խաղաղության դայաշրջանի մասին խոսելը։ Ոչ, ես համարում եմ, որ շատ կարևոր է։ Ինչպես ես սկզբից ասեցի, մենք առաջինը սկսեցինք անկախության շարժումը Հայաստանում։ Մենք այն ռոմանտիկներն էինք, որ հավատում էինք։ Մենք առաջինն էինք այդ մութ մտնելորդում, որ հայտարարեցինք դեմոկրատիկ փոփոխություններ Հայաստանում 18 թվին։ Եվ մենք պետք է այդ տանենք առաջ, այդ մեր ձայնը տանենք առաջ, դա շատ կարևոր է։ Մենք ռոմանտիկ չենք, մենք իրոք պրագմատիկ ենք Հայաստանում, որովհետև մենք ուզում ենք Հայաստանից տալ այդ ձայնը։ Եվ ես կարծում եմ, եթե մենք հասկանանք բոլորս, որ պետք չի իրար դեմ գնալ, այլ մենք պետք է միավորվենք, հասկանանք փրկել մեր երկիրը, փրկել մեր արցախցիներին եւ տալ ձայն աշխարհին, որ Հայաստանը ուզում է խաղաղության, հայ խաղաղություն, ուզում է նոր տիպի հարաբերություններ ստեղծի, որ խաղաղությունն է միակ պլատֆորման, որի վրա աշխարհը կարող է աշխատել, ոչ թե իրար սպանելը, իրար ոչնչացնելը։ Ինձ թվում է դա կաշխատի, կամաց-կամաց, դուք տեսնում եք ինչ է կատարվում, կամաց-կամաց Ալիևի մասին, Ալիևի ընտանիքի մասին արդեն ինֆորմացիան դուրս է գալի, կամաց-կամաց տպվում են հոդվածներ, աշխարհը կամաց-կամաց արթնանում է, որ դա այդպես էլ հեշտ չի, մարսել, դա վտանգավոր է, ու այդ վտանգը մենք ես գիրքը, որ հրատարակեցինք, խախտելը, այդ բոլոր անտեսելը, դա փոխում է մեր աշխարհի նորմաները, մեր շարժման նորմաները։ 70 տարի առաջ մենք ստորագրել ենք միջազգային օրենսդրություն, միջազգային նորմաները։ Մենք այդ նորմաներին ոնց որ ասած հավատում ենք, եւ մենք ամբողջ մեր հավատը հիմա դնում ենք բանի տակ, կասկածի տակ, ամբողջ աշխարհում։ Ու եթե մենք ներենք հիմա այս, որ կատարվում է, մենք այս process-ները կարող են կատարվել մի շարք երկրներում, որոնց կատարվել են հիմա։
Օրինակ, ինչի ես հատուկ բերեցի տրաֆիկինգի հարցը, որ իրանք ոչ թե զինվորներին միայն ուրեմն վարձկաներին տեղափոխել են, նաև ենթարկել են վաճառքի, որովհետև դա նոր ֆենոմեն է։ Ուրիշ պատերազմներում երեխաներին են օգտագործել որպես զինվորներ, օգտագործել են, բռնաբարել են կանանց, ուրիշ գործիքներ են օգտագործել։ Այստեղ սա նոր ֆենոմեն է, դա ստանում է նոր ձևեր արդեն։ Եվ մենք այս բանով ասելով ուղարկել ենք այս ինֆորմացիան ՆԱՏՕ-ին, տարբեր միջազգային կազմակերպություններին, ասելով, որ գուցե մինչև այդ դուք ուշադրություն չեք դարձրել, որ այս երևույթը տեղի է ունեցել, բայց սա վտանգավոր երևույթ է, եթե բանակում այսպիսի բաներ ակտա, երբ որ երկիրը վարձում է մարդկանց, երկիրն է դառնում ինքը տրաֆիկի կազմակերպիչ, երկիրը դառնում է ինքը կրիմինալ։ Արթնացեք, ժամանակը եկել է, որ բոլորս հասկանանք, որ լուր լինելը բերում է նոր խախտումներ։ Դուք ասացիք, որ 2018-ին Հայաստանը դարձել ստանձնեց այսպես ժողովրդավարական ուղին, ինչ եք կարծում այս տարիների ընթացքում 18-ից մինչ օրս, որքանով է պահպանված այդ գաղափարը ժողովրդավարության, արդյոք փոփոխություններ չեք նկատում նույն Ղազախստան զորք ուղարկելու եւ այլնի առումով։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք ստանձնելու պարտականությունը, մենք պետք է խոսենք նաև կատարելու։ Դուք շատ ճիշտ եք, բայց մենք պետք է հասկանանք, որտեղ ենք մենք գտնվում։ Ինչի է սկսեցի նրա մասին, որ մենք շրջապատված ենք ավտորիտար ռեժիմներով։ Նույն Ղազախստան զորքերը ուղարկելը իմ տեսակետից շատ սխալ էր, բայց մենք պարանով կապված ենք ռուսական այդ պայմանագրի միջոցով։ Այդ պարանը ոնց որ կախախանում երկրներին, որոնք չեն լսում։ Այդ անդամությունը մենք չենք ստանձնել այս ժամանակ։ Մենք պետք է խոսենք նաև նրա մասին, որ 18 թվին, երբ որ Հայաստանը դեմոկրատիայի մասին սկսեց խոսել, նա ստացավ շատ դժվար ժառանգություն, շատ ծանր ժառանգություն։ Մենք արդեն չունենք նույնիսկ Յաակի Գրասենյակ այստեղ։ Իսկ մենք Մինսկի խմբի, ոնց որ ասում, կարևոր անդամներից մեկն ենք քննարկումներ։ Մենք չունենք այդ գրասենյակները, ու կամաց-կամաց դեմոկրատիկ գրասենյակները հանվում էր երկրից։ Դուք գիտեք շատ լավ Սորոսի շարժման մասին, ինչ աղմուկ էր բարձանում Սորոսի շարժման հետ կապված։ Այդ բոլոր process-ները տեղի են ունենում։ Տեսեք, ինչքան դժվարություններ է, իրոք ես չեմ արդարացնում ոչ մի ձևով, բայց շատ դժվար պայմաններում աշխատում կառավարությունը։ Դա արտաքին միջազգային հարաբերություններում, իսկ ներքին իրավիճակում, այսինքն երբ հեղափոխությունից հետո հիմա դարձյալ այդ նույն սկզբունքով ղեկավարի նկարները, լուսանկարները կախում են նախարարների պատից եւ այլն, այսինքն շատ վտանգավոր սինդրոմ է, շատ վտանգավոր։ Այսինքն դա կապ չունի ստեղության միջազգային որևէ ճշմարտության կամ երկրների փոխհարաբերությանը, դա ներքին խնդիր է եւ ստեղության ժողովրդավարական ճանապարհից կարծես թե շեղման խնդիր։ Այո, այո։ Գիտեք, բանը նրանում է, որ հիմա այնպիսի մի հիբրիդային պատերազմ է, մենք ունենք ինֆորմացիայի անընդհատ խեղաթուրում, ու անընդհատ մենք ունենք խմբեր, որոնք այստեղ աշխատում են, որպես այդ ինֆորմացիան խեղաթուրվի, այդ աշխատանք։ Շատ դժվար է քաղաքացուն, օրինակ, պարզել ինչն է ճիշտ, ինչն է սխալը, շատ դժվար է։ Բայց այդ սիմպտոմները, որոնք դուք ասում եք, դրանք վտանգավոր են, ու իրոք կարծում եմ, որ հասարակական սեկտորը այստեղ ունի շատ մեծ դեր, որպեսի կարողանա խոսի կառավարության հետ եւ այդ բոլոր բաների վրա ուշադրություն դարձնի բոլոր այդ էլեմենտները, որովհետեւ դա ավտորիտարիզմի էլեմենտներ են, դա շատ վտանգավոր էլեմենտներ են։ Նման միջավայրում գտնվելով ավտորիտար պետությունները վստահության շրջապատված հնարավոր համարում եք այդպես ինքնապաշտպանվելու ձգտումով դառնալ նրանցից մեկը, նրանց նման։ Գիտեք, վտանգավոր է, վտանգը կա, բայց ինչպես ես ասացի, մենք եթե մենք ունեցել ենք այդ լավ ճանապարհը ու տրադիցիաները, որը մենք ստանձնել ենք մեզ վրա սկզբից, մենք պարտավոր ենք գնալ այդ ճանապարհով։ Ես կարող եմ ձեզ մի օրինակ բերել։ Ուրեմն 18 թվի հեղափոխությունից հետո ես Գերմանիայում էի, ու ես երբեք չեմ տեսել ոգևորվածություն, որով ինձ ընդունում էին։ Ամբողջ դահլիճը ծափարում էր։ Ես բայց հիշում եմ ուրիշ բանը, երբ որ ես գնում էի արտասահման, բոլորը սկսում էին խոսել խեղճ Հայաստան, երկրաշարժ,
գենոցիդ բոլոր այդ բաներն էին բերում։ Այստեղ բոլորը մոտենում էին ու ասում էին, ինչ փայլուն երկիր ենք դուք, ինչ արտակարգ երկիր եք դուք։ Ես տենց ոգևորված իմ այս պրոցեսում ես միշտ աշխատել եմ միջազգային հարաբերություններ, ես չէի տեսել։ Բոլորը ունեին Հայաստանի լուսանկարները, բոլորը ունեին մեր միտինգների լուսանկարները։ Շատ դժվար է այդ բարձր նժարից հետո կամաց-կամաց պահել այդ։ Եվ մենք էլ, ճիշտն ասած, հասարակական կազմակերպությունները մի կողմից պետք է իրոք շատ խիստ դատապարտեն, մյուս կողմից պետք է շատ կոնստրուկտիվ լինենք աջակցելով կառավարությանը, որովհետև գիտեք, շատ դժվար է այդ միջավայրում աշխատել։ Ես շատ ուրախ եմ, երբ որ միջազգային մեր հասարակական կազմակերպությունները հանդես եկան, ուրեմն դատապարտելով այդ քայլը Ղազախստան զորքերը ուղարկելը, դա շատ կարևոր էր, որովհետև մենք ուրիշ պրինցիպներով ենք մեր երկիրը ստեղծել։ Դա կարևոր է, դա կարևոր սիգնալ էր կառավարությանը, դա կարևոր սիգնալ էր Ռուսաստանին, որը ներգրավեց Հայաստանին այդ բանի մեջ։ Բայց մենք պետք է շարունակենք, դա մի օրվա մեջ չի լինում։ Դուք տեսակ, երբ որ 94 թվին Հայաստանը համարվում էր դեմոկրատիայի կղզյակ, բոլոր միջազգային դեսպանատները այստեղ էին Հայաստանում, հիշում եք, որ ամերիկյան դեսպանատան տունը USAID-ի, բոլորը կենտրոնացած էին այստեղ, որովհետև համարում էին այստեղ իրենց ապահով։ 18 թվից հետո էլի սկսվեց այդ քայլը, քանի հատ նոր դեսպանատուն բացվեց, Հոլանդիայի դեսպանատունը, որովհետև բոլորը սկսեցին հասկանալ, որ այստեղ կապագա։ Եվ մենք ունենք այդ գործիքները, որպեսի ունենք այդ գործիքները, ունենք այդ պոտենցիալը, որպեսի կարողանանք իրոք հասնել խաղաղությանը եւ պահել մեր երկրում խաղաղություն։ Դժվար է, շատ դժվար ճանապարհ է։ Պատկերացրեք, ես չեմ մեղադրում եմ կառավարությանը շատ-շատ բաներում, բայց մենք տեսել ենք COVID դժվարություններ, մենք տեսել ենք այս պատերազմը, մենք ստացել ենք, ստանձնել ենք քրիմինալ դատարկ բյուջետ։ Եվ պայքարը մինչև մի գնում է։ Ում էլ դնում են պաշտոնների, այդ մարդիկ չեն կարողանում կատարել, որովհետև ունեն միստվար մարդկանց, որոնք չեն կարողանում այդ մարդկանցով ղեկավարել, որովհետև ռեֆորմաները բանի հիշում եք, դատական ռեֆորմաները ինձ սկզբից առաջի խնդիրներ դրված։ Բայց առաջին նախարարը տարի ու կես հետո թողեց գնաց, չկարողացավ անի։ Тоест այդ բոլոր ինչ որ փայլուն ռեֆորմաներն ու խնդիրները կար, պետք էր իրոք առաջ տանել։ Ու այդտեղ պետք էր դիալոգը կառավարության հետ, շատ ակտիվ դիալոգը կառավարության հետ։ Ինձ թվում է նույնիսկ հիմա արտաքին գործոստնախարությունը փորձում է Թուրքիայի այդ խումբն աստեղծել, իրոք շատ կարևոր է անհատ փորձագետներ ներգրավի, փորձագետներ ներգրավի հենց Թուրքիայից, համայնքներից, որպեսի տեսնի ոնց այդ խնդիրները ճիշտ պետք է դնի, որպեսի ոչ մեկին վնաս չտա եւ այդ խնդիրը առաջ տանի։ Ինչ է կարծում, որքանով արդյունավետ կլինեն հենց հաշեցման այդ խմբերի աշխատանքները այն առումով, որքանով է անվտանգ Թուրքիայի հետ բարեկամությունը, քանի որ մինչ վերջերս էլ հենց նախագահ Էրդողանի շուրջ տարբեր պես նաև տեսագրությունները կան, սպառնալիքները, որ մեր սուրը լավ չի աշխատել 15 թվականին, եթե լավ աշխատենք նաև չէ լինի հիմա Հայաստան հայրը, այսինքն այս հռետորաբանությամբ, երբ Հայաստանի ըստեղության էգզիստենցիալ վտանգի առաջ է լինել չլինելու, որքանով է վստահելի այդ երկխոսությունը եւ անվտանգ։ Առաջինը մենք ունենք այնտեղ համայնք, որը մենք պարտավոր ենք պաշտպանել։ Ես հիշում եմ, մի քանի տարի առաջ ես Թուրքիայում էի, իմ առաջի եւ վերջի վիզիտներ, որտեղ շատ ինձ վատ զգացի այնտեղ, որ մի ձևի եւ հանդիպեցի մի շարք գրողների հետ, գիտնականների հետ, իրենք շատ հետաքրքիր բան ասեցին։ Այն ինչ որ ասում էր Հրանդինգը, ասում էր, ես այստեղ ծնվել եմ, ես չեմ կարող այստեղից գնալ։ Եվ ամեն ապրիլի 24-ին մենք գտնվում ենք շատ ծանր վիճակի մեջ։ Դուք այնտեղ խոսում եք բանի մասին, որ մենք պետք է հաղթարենք, մենք այստեղ գտնվում ենք շատ վատ վիճակի մեջ։ Դա շատ պետք է միշտ հիշենք մենք այդ ամեն ինչը, որ մենք ունենք այնտեղ համայնք, որի համար մենք պետք է փորձենք քայլեր անել, հաստատել խաղաղություն։ Ես հասկանում եմ, որ շատ-շատ դժվար է Էրդողանի հետ, բայց մենք էլ պետք է մենք ոնց որ ասեմ, մեր հետաքրքրությունները լինենք առաջի քայլում եւ լինենք շատ գիտակ, շատ լավ դիվանագետ, որպեսզի կարողանանք մենք ղեկավարենք այդ պրոցեսը, ոչ թե դառնանք կատարող, այլ դառնանք պրոցեսի ղեկավարող։ Այդ շատ կարևոր է։
Խաղաղության, այսպես դրոշակակիր շատ կանայք են հանդես գալիս աշխարհի տարբեր երկրներում եւ դուք էլ համագործակցում եք նրանց հետ։ Ինչ եք կարծում, կանանց այդ ցանկությունը թույլ չտալ պատերազմ, թույլ չտալ զոհեր, էմոցիոնալ դաշտից ինչպես կարող է ավելի այսպես գործնական դաշտ փոխանցել, այսինքն կոնկրետ գործերի անցնել։ Գիտեք, նախ առաջինը մենք բնակչության կեսից ավելն ենք կանայք։ Մենք կանայք։ Եվ մենք ունենք մեծ պոտենցիալ գիտելիքներով ներդրում անելու խաղաղության դաշտում։ Միշտ խոսում եմ նրա մասին, որ կանայք զոհն են պատերազմի։ Ես միշտ դեմ եմ այդ բանին։ Այո, կանայք միշտ դառնում են թիրախային խումբ բռնաբարությունների, թիրախային խումբ անօրինական գործողությունների, բայց կանայք ունեն շատ բարձր պոտենցիալ։ Ես մենք զոհ չենք, մենք հերոսն ենք պատերազմի եւ նաեւ պատմական։ Կանայք շատ-շատ գործ են անում, որպեսզի պատերազմները կանխվի։ Կանայք շատ-շատ գործ են անում, որպեսզի կարողանանք ավելի ոնց որ դաշտ ստեղծենք խաղաղության բանակցությունների համար։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, այն բանակցությունները, որտեղ մասնակցել են կանայք, շատ ավելի երկարատև են խաղաղության բանակցությունները, քանի որ եղել են մենակ տղամարդիկ, որովհետև կանայք բերում են դաշտից այն փորձը, որը ամբողջ մնակչությունը, այն հետաքրքրությունները, որ ամբողջ մնակչությանն է։ Վերջո կանայք թերևս ամենաշահագրգռված են ոչ լինի, քանի որ իրենց զավակներն են։ Այո, բացի բոլոր էլեմենտներով կանայք կապված են։ Կանայք ավելի կոմունալ, ոնց որ ասած, կենդանիներ են, քան տղամարդիկ, միշտ համայնքի հետ են, իրեն զավակների հետ են, իրենց ընտանիքի հետ։ Այդ բոլոր հետաքրքրությունները իրանք բերում են դաշտ։ Մի քանի տարի առաջ մենք շատ հետաքրքիր մի հանդիպում կազմակերպեցինք Մինսկի խմբի դեսպանների հետ, մեր գրասենյակում, եւ հրավիրեցինք ժամանակ շրջանի կանանց, այդ Ռուսաստանն էր, Հայաստանը, Ռուսաստանը, Ամերիկան ու Ֆրանսիան, եւ շատ հետաքրքիր էր։ Գնալուց հետո դեսպանները մեզ ասացին, որ մենք այդ բաներ չենք մտածել, որ ներգրավենք մադրիդյան պրինցիպների մեջ կամ այլ պրինցիպների մեջ, որը դառնա հիմք։ Մենք այս այն ինչ որ կանայք ասացին, մենք դրա մասին չենք էլ մտածել։ Կանայք շատ խիստ հարցեր էին տալի։ Շատ լավ, պատերազմը վերջացավ, շատ լավ, գումար լինելու է, որ երկիրը վերականգնի։ Ինչպես է այդ գումարը ծախսվելու, որտեղից է գալու այդ գումարը, ո՞նց է բաժանվելու դերերը, ի՞նչ դեր են, կանանց դուք հրավիրելու եք բանակցելու։ Միշտ խոսվում է նրա մասին, որ այո, արդեն կան տղամարդիկ, ո՞նց մենք կարող ենք փոխել այդ դաշտը։ Մի քանի տարի առաջ նորից մեր կազմակերպությունը հանդես եկավ այն առաջարկությամբ, երբ որ դեռ հնարավոր էր ադրբեջանցիների հետ բանակցել, որ Մինսկի խմբից ստեղծվի մի կոնսուլտատիվ, կանանցից բաղկացած կոնսուլտատիվ մարմին, որ Մինսկի խումբը ժամանակ առ ժամանակ կարողանա հանդիպի այդ խմբի հետ, եւ այն խնդիրները, որոնք կանայք տեսնում են, որոնք կանայք մտածում են, որ շատ կարեւոր է կատարել, ներգրաված լինեն։ Հա, մենք այդ խնդիրը տարանք, բերեցինք, քննարկեցինք, բայց հետո նույնիսկ շատ մեծ, նույնիսկ Ադրբեջանի կողմից էլ կար պատերազմ, կամ մեր կառավարության կողմից էլ կար աջակցություն, բայց հետո կամաց ոնց որ թե այդ process-ը մարեց, միջազգային կազմակերպություններ ասացին, դե լավ, գուցե պետք չի այդ, բայց դա շատ կարևոր է, ու հիմա էլ շատ կարևոր է, որ կոնսուլտատիվ մարմին ստեղծվի, որպեսզի Մինսկի խումբը կարողանա անպայման լսել մարդկանց, խոսել մարդկանց հետ։ Մի այլ բան, պատերազմի հետ ու խաղաղության հետ կապված կա մի շատ լավ գործիք ՄԱԿ-ի 2000 թվի արձանագրությունը, որը կոչվում է 1325, բոլորը գիտեն այդ ռեզոլյուցիայի մասին, որը կոչվում է կանայք խաղաղություն եւ անվտանգություն։ Եվ այդ, քանի որ անվտանգության խորհուրդ ռեզոլյուցիան երկրները պարտավոր են ստանձնել այդ ռեզոլյուցիայի ուրեմն կատարումը եւ ստեղծել ուրեմն հանձնաժողովներ իրենց երկրում ազգային ծրագիր։ Հայաստանը արդեն ուրեմն երկրորդ ազգային ծրագիրն է ստեղծում, եւ շատ հետաքրքիր process ստեղծեցինք համագործակցության կառավարությունը կազմակերպեց կոնսուլտացիաներ ՄԱԿ-ի հետ միասին հասարակական կազմակերպությունների հետ, Արցախից ներգաղթված մարդկանց հետ, Սիրիայի հայերից հետ, շատ հետաքրքիր, եւ ներգրավեցին բոլորի հետաքրքրությունները այդ ազգային ծրագրի մեջ։ Ազգային ծրագիրը, եթե մենք խոսում ենք դեմոկրատիայի մասին Հայաստանում, ելի նորից քաղաքական կամքի արտահայտությունն է։ Երբ որ այս վիճակում, երբ որ մենք պատերազմի ու բանի մեջ ենք, խառը վիճակի մեջ ենք, մենք ստանձնում ենք այդպիսի կարևոր պարտավորություններ, եւ դա խոսում է քաղաքական կամքի մասին։
բայց մի բանական կհայտարարել, մի բանա կատարել է։ Եվ շատ կարևոր կլինի մեզ համար բոլորիս հետևել, ոնց դրույթները այդ ռեզոլյուցիայի, այդ ազգային ծրագիրը կկատարվի, այլ ոչ թե կմնա թղթի վրա։ Եվ ամփոփելով մեր զրույցը, Տիկին Շահինյան, ինչ եք կարծում, խաղաղություն տարածաշրջանում կլինի, թե դա կլինի նորից պատերազմներից հետո այդ զրույցը։ Կարծում եմ խաղաղություն կլինի, եթե մենք բոլորը սկսենք հասկանալ, որ մենք պարտավոր ենք աշխատել մեր երկրի համար, ոչ թե ժամանակ ծախսել իրար սպառնելով, իրար վախացնելով, իրար տարբեր աջենդաներ անելով մեր երկրի, եթե մենք միավորվենք ու սկսենք հասկանալ, որ մենք իրոք էգզիստենցիալ վտանգի առաջ ենք կանգնած, եւ միակ պայմանը, որով մենք կարող ենք գոյատևել այդ խաղաղությունն է։ Եվ ինձ թվում է, մենք Հայաստանում դրան կհասնենք, ես չգիտեմ, լավատես եմ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցի հյուրը դեմոկրատիան այսօր հասարակական կազմակերպության հիմնադիր Գյուլներ Շահինյանը եւ մեր զրույցի թեման էր խաղաղության օրակարգ իրական, թե կեղծ։ Տիկին Շահինյանը ամեն դեպքում այն մտքին է, որ օրակարգը իրական է։ Իրական է։ Շնորհակալություն, հաջողություն բոլորին։ Շնորհակալություն։